Երբեք չի կարելի ներել Սերժ Սարգսյանին այս երեք պատճառով Նաիրի Հոխիկյանի գրառումը։ Հիշեցնենք, որ Արցախյան երկրորդ պատերազմից հետո երկրում ներքաղաքական դաշտը էլ ավելի լարվեց։ Մի շարք ընդդիմադիրներ պահանջեցին Նիկոլ Փաշինյանի հրաժարականը և նույնիսկ ներկայացրեցին իրենց վարչապետի թեկնածուին։ Վերջերս Հայաստանի Հանրապետության նախկին նախագահ Սերժ Սարգսյանը հարցազրույց էր տվել, որտեղ նա խոսել էր պատերազմի ավարտին ներկայիս իշխանության սխալների և իր կառավարության ժամանակ Արցախի անկախության ճանաչելու և չճանաչելու մասին։ Համացանցում մի շարք օգտատերեր անդրադարձան Սերժ Սարգսյանի հարցազրույցին և իրենց կարծիքը հայտնեցին այդ մասին։ Նաիրի Հոխիկյանն իր Facebook-յան էջում գրառում է կատարել, որտեղ մասնավորապես ասվում է հետևյալը. «Երբեք չի կարելի ներել Հայաստանի Հանրապետության նախկին նախագահ Սերժ Սարգսյանին երեք պատճառով. առաջին՝ օլիգարխների և թալանչիների թևերը չկտրելու համար, երկրորդ՝ հայազգի հետ բաց և ազնիվ չխոսելու համար, երրորդ՝ տհասներին և անհայրենիքներին իշխանություն տալու համար»։ Ռուսաստանի լիբերալ դեմոկրատական կուսակցությունը կոչ է արել չհավատալ Ժիրինովսկու մահվան մասին լուրերին։ Ռուսաստանի լիբերալ դեմոկրատական կուսակցությունը կուսակիցներին բացատրություն է ուղարկել Վլադիմիր Ժիրինովսկու իբր մահվան մասին չարագործների կեղծ զանգերի վերաբերյալ, նշելով, որ տեղեկությունը կեղծ է և անհիմն, ինչպես տեղեկացնում է Արմեն Պրեսը, ՌԻԱ Նովոստին հայտնել է ՌԴԼԳ կենտրոնական ապարատի առաջին ղեկավարի տեղակալ Պետդումայի պատգամավոր Սերգեյ Կարգինովը։ Ավելի վաղ ՌԴ առողջապահության նախարարությունը հայտնել էր, որ Ժիրինովսկին կորոնավիրուսով հոսպիտալացվել է փետրվարի 2-ին, նրա վիճակը գնահատվում է կայուն, կուսակցությունից նաև հայտնել են, որ Ժիրինովսկին շարունակում է աշխատել, եղել են սադրանքներ, գիշերային հեռախոսազանգեր, Վլադիմիր Վոլֆովիչի մահվան առնչությամբ դրանք տեղի են ունեցել ամբողջ երկրում, մենք պարզաբանել ենք իրավիճակը, որ դա սուտ է և անհիմն, նշել է Կարգինովը, հավելելով, որ զանգերը եղել են կեղծ հեռախոսահամարներից, նրա խոսքով միջադեպի առնչությամբ հարցումներ են ուղարկվել ուժային կառույցներ։ Սոնա Արշունեցին իր Facebook-յան էջում գրում է. «Տարածեք շտապ է, հանրային պահանջ է, ազգային ժողովը պետք է արտահերտ նիստ հրավիրի և 2003 թվականին Հայաստանի կողմից վավերացված մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի մահապատիժը վերացնող թիվ 6 արձանագրությունում առանձին կետով ավելացնի հայրենիքի դավաճանության համար սահմանել մահապատիժ. Սա բացառիկ հանցագործություն է, իսկ մինչ այդ ԱԱՑ-ն պետք է բացահայտի Բուրգի գագաթին գտնվող բոլոր պատվիրատուներին. Այդ դավաճանության պատճառով հայրենի հող ենք կորցրել հազարավոր թանկ կյանքեր. Դավաճանների մահապատիժը և դատավարությունը պետք է լինի հրապարակային, չպետք է թույլ տանք մահապատիժը փոխվի ցմահ բանտարկությամբ, ինչպես Նաիրի Հունանյանի դեպքում և Սնվեն ժողովրդի փողերով։ Իդեպ խորհրդարանում ծվարած ռևանշիստները, հատկապես դաշնակները, որ մեր վարչապետի դեմքին առիթը բաց չեն թողնում, շպրտելու կապիտուլյանտ հողատու դավաճան բառերը, տեղյակ են, որ այդ 19 դավաճաններից մեկը դաշնակ է, այն էլ ոչ ավել ոչ պակաս Հայդուկ ջոկատի հրամանատար Վարդան Հարությունյանը, որը բավական ժամանակ կալանավայրում է, ուզում եմ ասել, պապանձվեք այլևս, ձայնները չլսենք, քանզի Ղարաբաղյան կլանի համար աշխատողներդ բոլորդ անխտիր, ազգի դավաճաններ եք, դուք նույնպես փողի համար եք ծառայում երկիրը քանդողներին, ձեր հերթն էլ է գալու, չկասկածեք, այդ օրվան ազգովի ենք սպասում», Սոնա Արշունեցի, գրող հրապարակախոս։ Պարոն Վարդազարյան, նախ շնորհակալություն այս հնարավորության համար։ Պարոն Վարդևանյան, դուք ստեղության սակալի դիտարկել նաև հաղորդում անցագործության մասին, հասկանալի է, որ այս ընթացքում դուք ակնարկել եք, որ ձեր նկատմամբ ճնշումներ են գործադրվել, և հասկանալի է, որ անձամբ Նիկոլ Փաշինյանը չի վերցրել հեռախոսը և չի զանգահարել ձեզ, հասկանալի է, որ այդ մեսիջը պետք է փոխանցեր նա, ով ամենաշահագրգիռն էր ձեր հեռանալու հարցում, և հիմա արդեն մենք ունենք փաստ, որ այդ մարդը Գագիկ Ջանգիրյանն էր։ Դուք տվեցիք մեղմ ձևակերպում, դուք ասացիք, որ ասել է, որ ցանկալի է, որ դուք հեռանաք։ Հիմա մեզ հետևում են բազմաթիվ լրատվամիջոցներ, մեր հասարակությունը ուշի ուշով հիմա հետևում է, ենթադրում եմ շարունակությանը ձեր խոսքի։ Ինչ է հաջորդել այդ ցանկալի է, որ հեռանակ ձևակերպմանը, ինչով են ձեզ սպառնացել, եթե կարելի է սրա շարունակությունը նաև, տեսեք, վնգստացող դատավորների մասին Նիկոլ Փաշինյանի հայտարությունը եղել է 19 թվականի սեպտեմբերին կամ դրանից ավելի վաղ, մայիսի 19-ին 19 թվականի արդեն դատարաններ շրջափակվեցին, մուտքեր և ելքեր, դուք հուլիսին եք նշանակվել ԲԴԽ նախագահ,
Այսինքն արդեն ԲԴԽ նախագահը երբ տեղի էին ունեցել այս process-ները, այս պիտակավորումները, որակումները, կամ ձեր նշանակումից առաջ էին տեղի ունեցել, դուք ձեր ահազանգը հնչեցրել եք 2020-ի նոյեմբերի 15-ին, եթե չեմ սխալվում։ Ինչու նաև այս ընթացքում ինչով էր պայմանավորված, եթե կարելի է ձեր լռությունը, եւ վերադառնալով այն հարցի սկզբի մասին, խնդրում եմ պարզաբանեք, բացահայտեք, ավելին ասեք, ի վերջո դուք պարտավոր եք ճշմարտությունը, նաև ես կարծում եմ այս իրավիճակում մեր հանրությանը ավելի լայն ձևաչափով մատնացույց անել, շնորհակալ եմ։ Ինչ վերաբերվում է պարոն Ջանգիրյանին եւ այն բառակապակցությանը, որը օգտագործեցի, Իգին Խամոյան, ես պրոֆեսիոնալ եմ, եթե կարելի ասել, եւ շատ լավ պատկերացնում եմ, ինչ է նշանակում հաղորդում տալ հանցագործության մասին, ինչ է նշանակում մամուլում հայտարարություն անել, ինչ է նշանակում ուղի եթերում ասել։ Այո, երկու անգամ ասել եմ, որ եղել են ճնշումներ հաղորդում հանցագործության մասին, եթե գտնում է իրավապահ մարմինը կամ դատախազությունը կամ նախաքննության մարմինը կարող է հրավիրել, բացատրություն պահանջել եւ այլն եւ այլն։ Ես գիտեմ, այդ ամենը ինձ համար պարզ է։ Ես այս մարտավարությունն եմ ընտրել ինձ պաշտպանելու եւ հետեւելու եմ այդ մարտավարությանը։ Թե ինչու նոյեմբերի 19-ին հայտարարություն տարածեցի, բազմաթիվ անգամներ պատասխանել եմ այդ հարցին, թույլ տվեք եւս մեկ անգամ չանրադառնալ, որովհետեւ ոչ մի նոր բան չեմ ասելու, ու այդ հարցը միշտ շրջանառվում է իմ անձի հետ է կապվում։ Այդ պահին գտա, որ նպատակը արմար է, այդ պահին տվեցի, արեցի այդ նման հայտարարություն։ Ավել բան ցավոք սրտի չեմ կարող այս պահին ասել։ Իսկ ինչ վերաբերվում է իմ մյուս ասացին, հա, նախորդ հարցին, պարոն Վարդևանյանի հարցին, որ պատասխանեցի, դա միևնույն է, այդ նույն շղթայի մեջ է գտնվում։ Սա ես Ռուբեն Վարդազարյանը քաղաքական գործի չէ, դա ակնհայտ երևում է, դա պարզ է արդեն բոլորին։ Այն պահին, որ հասկացան, որ ես չեմ կատարելու պատվեր, ես չեմ քաղաքականանալու երբևիցե, այդ պահից սկսած ես դարձա ոչ հարմար մարդ։ Դա է անվորդ, նպատակը դա է, Ռուբեն Վարդազյանը ես թշնամին չէ, Ռուբեն Վարդազյանը չի արեն ես մի բան, որին որ կարելի է կամել անարգանքի սյունին։ Ընդհանրապես ես ասել եմ, որ ես չեմ քաղաքականանալու եւ թույլ չեմ տալու իմ միջոցով քաղաքական որոշումներ ստանալ։ Դա է եղել պատճառը, որի համար